Մի քանի դար հետո անկախպետություն ունենալու հնարավորություն հայ ժողովրդին տրվեց 120-րդ դարի սկզբին, մեկ էլ դարի վերջին։ Արդյոք հայ ժողովուրդը դասեր քաղել է առաջին հանրապետության սխալներից և գնահատում է ունեցածը։ Իրականում մեր պետականությունը այժմ այդպիսին վտանգ չկա, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է, և ես մի բանում վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ազատ, անկախ և ժողովրդավար պետություն մնալու և այդպես շարունակելու է։ Ի տարբերություն ԿՊԱԿ-ների, ընդդիմադիրները մտահոգված են։ 3 տասնամյակից ավել ունենք պետականություն, ունենք հայկական 2 պետականություն, 2-ն խոցված, դա Արցախի Հանրապետությունն է և Հայաստանի Հանրապետությունը։ Վերջին 2 տարիներին մի առելի այն հարվածը, որը հայ ժողովուրդը կրեց պատերազմի հետևանքով, մարդկանց մոտ առաջ է բերել մի համատարած նիհիլիզմ, համատարած պարտվողականության հոգեբանություն, որի վերականգնման, չեզոքացման որևէ իրական գործնական քայլ Հայաստանում տեղի չունեցավ։ Այս մատահրավերների պայմաններում, այս դժվարին իրավիճակում Հայաստանի Հանրապետության համար հետպատերազմյան առավել ևս Հայաստանի Հանրապետության և քաղաքական իշխանությունը և քաղաքական ընդդիմությունը պիտի դրսևորեն պետականամետ վարկագից, սակայն ընդդիմության պարագայում մենք դա չենք տեսնում։ Հայաստանի առաջին հանրապետությունը ստեղծվեց հայոց ցեղասպանությունից ընդամենը 3 տարի հետո։ Սովն ու փախստականների զանգվածային հոսքը լուրջ մարտահրավեր դարձան հանրապետության համար։ Հայ ժողովուրդը կարողացավ 543 տարի անց վերականգնել պետականությունը, բայց առաջին հանրապետության կյանքը կարճ տևեց։ Ներկայումս 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի առաջ ծառացած հարցերից պատգամավորները առանձնացնում են սոցիալական խնդիրները, որպես պետականությանն ուղված մարտահրավեր։ Երբ մարդ սոցիալական վատ վիճակի մեջ է լինում, նրա համար այդ պահին ամենակարևորը իր սոցիալական խնդիրը լուծելը, իր ընտանիքի ացի խնդիրը լուծելը, և եթե մենք հասնենք նրան, որ Հայաստանի Հանրապետությունում բոլորը կունենան աշխատանք և էլ չեն ունենա սոցիալական խնդիրներ, և այդ դա կլինի այն հիմքը, որը բոլորը կմտածեն պետականամետ և կաշխատեն նաև պետության զարգացման համար։ Իշխանությունը առաջին հերթին պետք է մտածի, որ ինքը ժամանակավոր է։ Եթե իշխանությունը գիտակցում է իր ժամանակավոր լինելը, ինքը պետք է այդ ժամանակի ընթացքում այնպիսի պետական ինստիտուտներ այնպես կարգավորի, որ կապված չլինեն իշխանություններից և կապված չլինեն ինդիմությունից։ Ես կարծում եմ, որ ամեն ինչի հիմքում այնուամենայնիվ ընկած է կրթությունը։ Կրթություն, դաստիարակություն, այդ շատ կարևոր գործոններ են։ Իսկ ինչի է պատրաստ այսօր հանրությունը հանուն պետականության։ Հայաստանի պետականության համար յուրաքանչյուր նորմալ քաղաքացի պետք է պատրաստ լինի իր կյանքը տալու, որովհետև եթե չունենանք պետականություն, մեր կյանքը անիմաստ է։ Ես ինչ կարամ, ինձնից ինչ հասնում է, ես պատրաստ եմ։ Պետք է առավոտից իր գունստը կայնեմ, կկայնեմ։ Ամեն ինչին, նույնիսկ ինքնազավության։ Ամեկ պլյուս հեռուստաընկերություն, ռեգիոն 5 պլյուսի համար։